Այսօր TV. Ողջ ճշմարտությունը Հայաստանի մասին։ Լուսինե Շահբազյան. Դուք առաջինը Նիկոլից նեղացեք։ Լուսինե Շահբազյանն իր Facebook-յան էջում գրել է. Ես ռուսամետ չեմ, բայց չեմ հասկանում մի պարզ ճշմարտություն։ Լավրովի պլանը մերժեց, պատերազմի ժամանակ ռուսների օգնությունը մերժեց ու մի քանի հազարով զոհերի թիվը ավելացրեց, հետո ընդունեց Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը առանց վերապահումների, հայտարարեց, որ կադաստրի թուղթ չունենք, այսինքն սահմաններն էլ պարզ չեն։ Հիմա մենք ռուսներից ինչ ենք ուզում։ Երբ մեր պետության ղեկավարը ամբիոնից հայտարարում է, որ կադաստրի թուղթ չունենք, իսկ դա նշանակում է, որ սահմանները ճշտված չեն, կադաստրի թղթում հստակ չափագրումներ է լինում։ Կամ դուք լսել եք, որ հայտարարի Ադրբեջանը պատերազմը սկսել Հայաստանի դեմ, մտել է մեր սահման, հայտարարի տագնապ, մոբիլիզացիա, թե ձեզ թվում է, որ Նիկոլը պիտի գոմեր, այցելեր, կովեր տեսնելու համար, իսկ ռուսները պիտի գային պաշտպանեին մեր դեռ չորոշված սահմանները. Ինձ թվում է շատ մարդիկ հենց այդպես են մտածում ու նեղանում են ռուսներից. Դուք առաջինը Նիկոլից նեղացեք։ Դուք առաջինը Նիկոլից նեղացեք։ Չէ, դուք ասեք, ռուսների տեղը լինեիք, ոնց կանեիք։ Ոնց որ մեկը մերժի բժշկի առաջարկները, ինչ ուզենա անի, հայտարարի, որ չի ընդունում բժշկի օգնությունը, զբաղվի ինքնաբուժությամբ, գնալով վատանա, բայց հայտարարի, որ բժիշկը իրեն չօգնեց։ Հիմա վրա կտան ռուսամետ։ Ես ռուսամետ չեմ, լավ գիտեմ Ռուսաստանի կողմից մեզ հասցրած վնասները, բայց նաև չեմ կարող չընդունել Արցախյան պատերազմում նրանց օգնության փաստը, 44-օրյա պատերազմում նրանց միջնորդության պատերազմի կանգնեցումը եւ այլն։ Որ հիմա Արցախում գոնե ռուս զինվորներն են պաշտպանում 120 000 արցախցու ադրբեջանցիներից։ Տեսանյութը պատրաստված է Արհեստական Բանականության հայերեն լեզվի սինթեզի կիրառմամբ։ Բաժանորդագրվեք Այսօր TV ալիքին։